Հոկտեմբերյան սոցիալիստական հեղափոխության 97-րդ տարեդարձը հայ կոմունիստներն այսօր շատ համեստ նշեցին։ Նրանք ծաղիկներ դրեցին Ալեքսանդր Միասնիկյանի, Ստեփան Շահումյանի արձանների եւ Հավերժ Փարք սովետական իշխանությունների համար մղված պայքարի մարտիկներին հուշակոթողի մոտ։ Առաջի անգամ հեղափոխության արդյունքում իշխանությունների ձեռքը վերցրեցին բանվորները, գյուղացիները, զինվորները։ Այն տոնն է, երբ որ ժողովուրդը իր ազատությունը, իր ապրելակերպը, իր բարօրությունը կարողացավ ստանալ 97 տարի առաջ։ Հայ կոմունիստները ցանկացած տոն օգտագործում են խորհրդային տարիները հիշելու համար։ Մեծ Լենինը առաջի հարցը դրեց. «Ուսումը ձրի, բուժումը ձրի եւ բանը բնակարան ստանալը պետական կարգով»։ Մի կողմը հարուստներ, միլիարդատերեր, մի կողմը աղքատներ։ Այսպեսի բանի դեմ եղել Լենինի ու Մարքսի պայքարը։ Աշխատավոր ժողովրդին դարձել են մուրացկաններ։ Ինչ անշարակում մարդ իր հայրենիքում պետք է լինի գործազուրկ։ Անկախ դժվարություններին ու հայ կոմունիստների նվազող թվին նրանք լավատես են։ Եղել են կոմունիստ։ Կանք եւ կմնանք միշտ կոմունիստ, թեկուզ մենք չլինենք, նույնն է մեծ շարունակողներ շատ կան։ Իսկ հիշում են արդյոք մեր քաղաքացիները թե ինչ տոն է այսօր։ Վետերանների օր երևի։ Ամբողջ աշխարհի աշխատավորի օր այն կարծիքով։ Այդ ինչ օր է։ Հոկտեմբերյան հեղափոխության օրն է, ամսի 7-ը։ Հոկտեմբերյան սոցիալիստական մեծ հեղափոխությունը 20-րդ դարի ամենամեծ իրադարձությունն է։ 1917 թվականին Վլադիմիր Լենինի գլխավորությամբ Ռուսաստանի սոցիալ-դեմոկրատական բանվորական բոլշևիկյան կուսակցությունը իրագործեց հեղաշրջում, որն իր մնայուն ազդեցությունը թողեց ամբողջ աշխարհի վրա։